Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի ապրիլի 22-ից 23 Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 75 դեպք, որից 7-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 29-ը, խարդախության 9-ը, մարմնական վնասվածք պատճառելու 7, յուրացման կամ վատնման, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության և ընտանեկան բռնության 4-ական, թմրամիջոցի հայտնաբերման 3, զենգզինամթերքի արգրավման, խուլիգանության, ապօրինի ծառահատման, ապօրինի ձեռնարկատիրության, ընդերքի պահպանման և օգտագործման կանոնները խախտելու, կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի ու թմրամիջոցի իրացման 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետ կորած 5 հետախուզվող, կամավոր ներկայացել է 2 հետախուզվող, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 4 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 7 և վրաերթի 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, 21 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։